Արդյոք սարգելի հեռուստադիտողներ, ֆորտնալորմանզային հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք մոլորակ լրատվականի հավելվածը։ Խոսելու ենք մի ծրագրի մասին, որը կոչվում է կրթական համակարգի տեսլակ, կան այն իրականացվում է բաց հասարակություն հիմնադրամներ Հայաստանի օժանդակությամբ։ Հյուրս Լենա Մարտիրոսյանն է, ով հանդիսանում է ծրագրի ղեկավար։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այստեղ եք եւ խնդրում եմ ներկայացնեք ծրագիրը, նպատակը որն է սկսելու եւ ինչ փուլում է այն։ Օրեմը սկզբի համար ուսումնասիրելով կրթությանը տրվող օժանդակը ծառայությունները, որոշեցինք ավելի մանրամասն ուսումնասիրել հենց ուսուցիչների ճանապարհածախսի փոխհատուցման խնդիրը, որ այստեղ կան լուրջ բացեր ու բացթողումներ, բացի այդ, սա նաև սոցիալական խնդիր է իրենից ներկայացնում, և խնդրի մասին տեղեկացել ենք նաև տարբեր համայնքներում բնակվող ուսուցիչներից։ Սրանք են այն հիմնական պատճառները, որոնց համար սկսեցինք ուսումնասիրել այս խնդիրը, և ծրագիրը բաղկացած է երկու մասից։ Առաջինը կապված է մեկ համայնքում բնակվող, բայց մեկ այլ համայնքում դասավանդող ուսուցիչների ճանապարհածախսի խնդրի հետ, մյուսը գյուղական համայնքների դպրոցներից աշակերտների քիչ բուհ դիմելու թվի հետ պատճառների հետևանքների վերաբերյալ ուսումնասիրություն է։ Նպատակը նաև նպաստել Վանաձոր համայնքում բնակվող, բայց Վանաձոր համայնքի հարակից 4 գյուղական համայնքների, մենք վերցրել ենք Դարպաս, Փաբակ, Գուգարք, Շահումյան դպրոցներում դասավանդող ուսուցիչների ճանապարհածախսի փոխհատուցման խնդիրը։ Եվ ինչ եք պարզել, հետաքրքիր է, ընդհանուր առմամբ ինչ արդյունքների եք հասել։ Խնդիրները շատ էին, հիմնականում խնդիրը կայանում էր նրանում, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը պետական բյուջեից ֆինանսական միջոցներ է հատկացնում բարձ պետարաններին մի համայնքում բնակվող, բայց մեկ այլ համայնքում դասավանդող ուսուցիչների ճանապարհածախսը հոգալու համար։ Լոռու մարզին 2015 թվականի համար հատկացվել է 278,100 ՀՀ դրամ, որը բաշխվում է Լերմոնտովոյի, Մեծ Պառնու, Սարատովկայի ու Ձորամատի միջնակարգ դպրոցների միջև։ Լոռու մարզպետանի կրթության բաժնի պետ գլխավոր մասնագետ պարոն Պապանյան Աշոտի հետ ունեցած հեռախոսազրույցի ժամանակ նա նշեց, որ կատարել են ինչ-որ ուսումնասիրություն և առանց որևէ չափորոշիչների այդ գումարը, այսինքն 278,100 դրամը, բաշխվել է Լերմոնտովոյի, Մեծ Պառնու, Ձորամուտի և Սարատովկայի դպրոցների միջև։ Նշեց նաև, որ ըստ ինտվյալների կան մարզում երթևեկող շուրջ 300 ուսուցիչներ, և աբսուրդ կլներ այդ 278,100 դրամը բաշխել նրանց միջև։ Եվ այս ամենից շատ պարզ երևում է, որ մարզպետանի կողմից ընտրված համայնքները կամ պատահական սկզբունքով են ընտրվել, կամ ինչ-որ անհասկանալի պատճառներով։ Լոռու մարզը լինելով Հայաստանի Հանրապետության տարածքում բնակչության ամենամեծ թիվն ունեցող մարզը, ստանում է ամենաքիչ գումարը ուսուցիչների ճանապարհածախսի համար։ Օրինակ, Վայոցձորի մարզը ստանում է 20 միլիոնից ավելի, Սյունիքի մարզը մոտ 26 միլիոն, Շիրակի մարզը մոտ 11 միլիոն, այսինքն ստացվում է այնպես, որ Լոռու մարզի տարածքում երթևեկող մոտ 300 ուսուցիչներից և ոչ մեկ չեն ստանում ճանապարհածախսի փոխհատուցում։ Ինչպես երևում է, մեր մարզպետաններ քայլներ չի ձեռնարկում, որպեսզի այս խնդիրը լուծվի և ուսուցիչները ստանան իրենց ճանապարհածախսի փոխհատուցումը։ Շատ բարի, ես համոզված եմ, գիտակցում եք, որ շատ լուրջ հարց եք բարձրացնում իրականում, և համոզված եմ, բացի այդ հեռախոսազանգը մարզպետարանի հետ ունեցած, մարզպետարանի համապատասխան բաժնի աշխատակցի, նաև այլ կերպ եք փորձել կապ հաստատել և ինչ-որ բացատրություններ ստանալ, որովհետև հստակ մեղադրանք է հնչում, որ ոչ միայն ուսուցիչները չեն փոխհատուցվում, ինչպես հասկացա, և նաև այդ մասին իհարկե կխոսենք, նաև այլ մարզերում ավելի բարձր մեծ գումարներ են հատկացվում։ Նաև իմացել ենք դպրոցում քանի երթևեկող ուսուցիչներ կան, մենք մեր տվյալներով, կոնկրետ մեր ընտրած մարզերի, այսինքն ներողություն համայնքների Դարպաս, Շահումյան, Փաբակ, Գուգարք համայնքներում գործող 5 դպրոցներից Դարպասի միջնակարգ, Շահումյանի միջնակարգ, Փամբակի հիմնական, Գուգարքի հիմնական և Գուգարքի Հովհաննես Շիրազի անվան ավագ դպրոցներից։ Եվ Համբակի դպրոցը նույնպես փակ էր մեզ համար, նա չհամագործակցեց, պատճառաբանելով, որ մարզպետանից թույլ տվություն չկա, ինչպես նաև հեռախոսազրույցի ժամանակ նշեց, որ մարզպետանը նրանց արգելել է համագործակցել մեզ հետ։ Սակայն մենք դպրոցի տնօրինությանը բացատրեցինք, որ դպրոցը դա պետական ոչ առևտրային կազմակերպություն է, այսինքն ֆինանսավորվում է պետական բյուջեից, ինչն էլ կազմավորվում է քաղաքացիների տված հարկերից, և բաց պետք է լինի Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու համար։
բայց այդ մարդկանց համար օրենքը ընդհանրապես կապ չունի եւ նրանք արհամարհած ունեն օրենքը, շարունակեցին իրենց դիրքորոշումը պնդել նույն կերպ։ Եվ այս պահին փամբակի ոչ մի դպրոցում ոչ մի ուսումնասիրություն չի կատարվել, իսկ մեր տվյալներով մեր ընտրած մյուս համայնքներում կան 50 եւ ավելի երթևեկող ուսուցիչներ։ 50 եւ ավելի։ Բայց եթե ուսումնասիրում ենք այդ նույն դարպաս գուգարք, ես որքան գիտեմ, երթուղային, սովորական երթուղային տրանսպորտն է հասնում այնտեղ եւ արժեքը 100 դրամ, այսինքն ուսուցիչը գնալ եւ իդ վերադառնալու համար ծախսում են ընդամենը 200 դրամ։ Արդյոք դա պետք է փոխհատուցի մարզպետարանը։ Կամպետությունը առհասարակ։ Կառավարության որոշման մեջ նշված է, որ այլ համայնքում բնակվող, բայց այլ համայնքում դասավանդող ուսուցիչներին պետք է ճանապարհ ծախսի փոխհատուցում լինի, չկան կոնկրետ չափորոշիչներ, թե որ դեպքում պետք է այդ փոխհատուցումը լինի կամ չլինի, այսինքն անխտիր բոլորին դա պետք է տրվի, եւ ուսուցիչների հետ ունեցել ենք զրույցներ, որի ժամանակ նշել են, որ դպրոց են գնում երթուղային տաքսով ու հաճախ ստիպված են լինում իրենց դասից 45-50 րոպե շուտ հասնել, քանի որ իրենց այդ դասաժամը սկսելու ժամանակահատվածում չկա երթուղային տաքսի։ Եվ այդքան երկտ։ Շատ բարի, այնուամենայնիվ հետաքրքիր է մարզպետարանի արձագանքը ծրագրին։ Դուք, ես տեղյակ եմ, որ նաև եթերին այս հանդիպմանը փորձել եք հրավեր ուղարկել եւ մերժվել եք, ինչ պատասխան եք ստացել մասնավորապես։ Նշեցին, որ պարոն Սայադյանը առողջական խնդիրներ ունի եւ հարցադրում է, ճիշտ չէ դրված, դրա համար չեն կարող ներկայանալ։ Լավ, բարի, իսկ այս համայնքները ինչ սկզբունքով ընտրվեցին, Վանաձորին մոտ էին, կապ ունեին Վանաձորի հետ, թե պարզապես ինչպես ընտրությունը կատարվեց։ Այս համայնքները ընտրվեցին հետևյալ սկզբունքով։ Մենք փորձեցինք այո մոտ գտնված համայնքներում կատարել ուսումնասիրություն ու քանի որ տեսնելով, իհարկե մեր ենթադրածն էլ ճիշտ ստացվեց, որ եթե մոտ համայնքներում արդիական է այսքան այս խնդիրը, ապա հեռավոր համայնքներում ինչ կարևոր նշանակություն ունի այն ուսուցիչների համար։ Իսկ հեռավոր համայնքներից որևիցե մեկը չեք փորձել ուսումնասիրել, ինչ որ ինֆորմացիա տեղեկատվություն կարող եք այդ մասին հաղորդել։ Դեռևս ոչ։ Դեռևս ոչ։ Լավ, ծրագիր թեպակոխումը երկրորդ փուլ, երկրորդ փուլում ինչ եք պատրաստվում անել եւ հատկապես այս ահազանգը հա, որտեղ պետք է հնչեցնել ձեր կարծիքով։ Այս խնդրի հետ կապված պատրաստվում ենք առաջարկով դիմել Լոռու մարզպետարանին, որպեսզի պարոն Ալբանդյանն էլ դիմի կառավարություն մեր մարզում մի համայնքում բնակվող, բայց այլ համայնքում դասավանդող ուսուցիչների ճանապարհածախսի փոխհատուցման խնդրի լուծման հետ կապված, որպեսզի միջոցներ տրամադրվի, որը հնարավոր է կատարել 2016 թվականի բյուջեում։ Խնդիրը վերաբերվում է մարզի մոտ 300 ուսուցիչների, որոնց մեջ են մտնում նաև մեր կողմից վերցված 4 համայնքների շուրջ 60 ուսուցիչներ, ու ծրագրի շրջանակներում Լոռու մարզպետարանը, որքան էլ որ փակ է եղել մեր առջև, այնուամենայնիվ հույս ունենք, որ այս խնդիրը պետք է մտահոգի մարզպետարանին եւ այս խնդրի լուծման ուղղությամբ նրանք քայլեր կձեռնարկեն, քանի որ սա վերաբերվում է 300 հոգանոց ուսուցչական համայնքին եւ մարզում 300 ընտանիքի։ Շատ բարի, երկրորդ փուլի մանրամասները ավելի հստակ են տարվելու։ Այսօր կխոսենք միայն ճանապարհածախսի փոխհատուցման մասին եւ հավելումներ կարող եմ անել, որ 2016 եւ 2017 թվականների համար աշակերտների եւ ուսուցիչների ճանապարհածախսի համար նախատեսվում է նույն 278100 ՀՀ դրամը նախնական, այսինքն կարելի է ենթադրել, որ այս թվերը նկատվում են ամեն տարի։ Իմացել ենք նաեւ զրուցել ենք նաև դպրոցների տնօրենների եւ ուսուցիչների հետ, ինչպես նաև որոնք նշեցին, որ ճանապարհածախսի փոխհատուցում ոչ մի տարի էլ չի իրականացվել, միայն նշում են 1990-2000 թվականներ, մոտավորապես ով որ թվականը հիշում է, որ այդ ժամանակ է փոխհատուցվել։ Մենք հանդիպել ենք նաև կրթության բաժնի պետ պարոն Տոնոյանի հետ դեռ ծրագրի սկզբում, որպեսզի համագործակցենք այս հարցի շուրջ, բայց համագործակցության համար նա լրիվ փակ էր մեր առաջ, անգամ ասաց, որ քաղաքացիներն իրավունք չունեն դպրոցում գործունեություն ծավալելու, եւ անգամ շեշտեց, որ իրավունք ունեն միայն կազմակերպությունները։
Ուղարկել եմ դիմում նաև կրթության, սպորտի եւ մշակույթի վարչության պետ պարոն Սայադյանին, որպեսզի տրամադրի տեղեկագիր այն մասին, որ տեղյակ է դարպաս Գուգարք Շահումյան Փամբակ համայնքների 5 դպրոցներում նախատեսվող ծրագրային գործողությունների մասին։ Իդեպ դիմել եմ սեպտեմբերի 15-ին, լրացել է նախատեսված 30 օրը, բայց պատասխան մինչ օրս չի եկել։ Ինչպես նաև պաշտոնական հարցում եմ արել Օրու Մարսպետ Արթուրն Ալբանդյանին իմանալու համար, թե 2015 թվականի համար որքան գումար է նախատեսված ուսուցիչների ճանապարհածախսի համար։ Հարցմանը պատասխան եկել է, որ հանրակրթական դպրոցների մանկավարժներին եւ դպրոցահասակ երեխաներին տրանսպորտային ծառայությունների մատուցում ծրագրով ՀՀ պետական բյուջեից 2015 թվականին Լոռու Մարսպետանին հատկացվել է 278,100 դրամ, որը բաշխվել է Լերմոնտովոյի, Մեծ Պառնու, Սարատովկայի եւ Ջրամոտի միջնակարգ դպրոցների միջև, եւ 2015 թվականի համար նախատեսված ճանապարհածախսի գումարը ծախսվել է նշված համայնքներին մոտ գտնվող եւ դպրոց չունեցող բնակավայրերի աշակերտներին համայնքային ավտոբուսներով կամ այլ տրանսպորտային միջոցներով դպրոց հասցնելու վրա։ Ըստ հարցման պաշտոնական պատասխանի, ուսուցիչներին Լոռու մարզում ընդհանրապես չի տրվում ճանապարհածախսի փոխհատուցում։ Շատ բարի, հասկանալի է խնդիրը ընդհանուր պարզ է, բայց ուզում եմ հասկանալ, ով է թերանում այստեղ, ձեր կարծիքով ով է գլխավոր մեղավորը, որ կա այս խնդիրը։ Կարծում եմ խնդիրը կայանում է նրանում, թե ինչու այդքան թվով մեծ թվով մարզին փոխանցվում է այդքան քիչ գումար, եւ համեմատականներով 278,100 դրամը շատ քիչ գումար է Լոռու մարզի համար։ Պետք է այդ խնդրով դիմենք մարզպետանին, որպեսզի համագործակցելով հասկանանք կառավարության դիմի, որպեսզի փոխհատուցում ստացվի։ Հիմնական խնդիրը կայանում է երևի թե այդ գումարի մեջ։ Իսկ Վանաձորին մոտ կանգնող, Վանաձորին մոտ համայնքներում աշխատող ուսուցիչներ, ովքեր փաստորեն պարզվում է Վանաձորից են, խոսքային 60 ուսուցիչների մասին այն համայնքներում, որտեղ կոնկրետ ուսումնասիրություններ են կատարել, նրանք դժգոհում են, որ իրենց չի տրամադրվում ճանապարհածախսը։ Նրանք նույնիսկ տեղյակ չէին այդ մասին, որ նման ճանապարհածախսի փոխհատուցում գոյություն ունի, եւ մեծ ոգևորությամբ էին լսում այդ ամեն ինչը, եւ ցանկանում են իհարկե խնդրի լուծմանը ամեն կերպ նպաստող քայլեր ձեռնարկել եւ համագործակցել մեզ հետ, բայց մի դեպք եղավ Շահումյան դպրոցում, այնտեղ կան շուրջ 20 եւ ավելի երթևեկող ուսուցիչներ, նրանք սկզբում շատ ոգևորված էին խնդրով եւ ցանկանում էին ամեն կերպ փոխ համագործակցել, սակայն հետագայում թե տնօրենի վրա ունեցած ճնշումների արդյունքում, թե տնօրեններ վախենում մարզպետարանից, ինչ-ինչ պատճառներով ուսուցիչները սկսեցին ետ քաշվել եւ չհամագործակցելու նշույլներ ի հետ եկան։ Շատ բարի, իսկ փաստորեն մարզպետ Արթուր Նաբանդյանին դուք դիմում եք ուղարկել, որի պատասխանը չի ուշացել եւ շամկետներում հասել է, մարզպետանի կրթության մշակույթի վարչության բաժնի պետը չի պատասխանել ձեր նամակին, տետատետ հանդիպում որևէ պաշտոնյայի հետ չեք փորձել կազմակերպել։ Ես նշեցի, որ ծրագրի սկզբում պարոն Տունոյանի հետ ենք հանդիպում ունեցել, միայն երևի թե դա է եղել։ Միայն դա է եղել։ Շատ բարի, փաստորեն ծրագրի ավարտին կպատրաստեք առաջարկություն, որը կներկայացնեք Լոռու մարզպետարան, հույսով, որ մարզպետարանն էլ կներկայացնի կառավարություն եւ այս խնդիրը կլուծվի։ Ավելացնելու ինչ-որ բան ծրագրի հետ կապված, ինչ դուրս մնաց մեր սրտից։ Երևի թե այն, որ այդ ճանապարհածախսը տարեկան մոտ կազմում է 50-60,000 դրամ, որը եթե նայենք այսօրվա ուսուցիչների աշխատավարձին, 1 ամսվա, 1.5 ամսվա աշխատավարձն է, այսօրվա դրությամբ քիչ գումար չի կասում։ Իսկ մի հարց եմ հետաքրքիր, ուսուցիչներին, այն ուսուցիչներին, ովքեր աշխատում են այլ համայնքներում, թերթիկներ տեղեկատվական որևէ ինչ-որ բան բաժանել եք, գուցե այդ կերպ մասնակից դառնային նրանք, օգնեին ծրագիրն իրականացնելիս։ Սոցհարցումներ ենք իրականացրել, որի միջոցով ցանկացել ենք նաև իրազեկել խնդրի մասին, որը եւ շատ լավ ստացվեց։ Այդ գործողությունն են կատարել, որի արդյունքում մեծ մասը իրենց համագործակցությունը, ասել եմ, որ կհամագործակցեն մեզ հետ։
Եվ այն մարդիկ, ովքեր լսեցին ձեզ, այն ուսուցիչները եւ հետաքրքրություն առաջացրած ծրագիրը, ինչպես կարող են ձեզ գտնել, դիմել, գուցե համացանցային որևէ էջ, Facebook, ինչպես կարելի է։ Մեյլ կարող եմ տրամադրել lena.martirosyan@1994.mail.ru. Շատ շնորհակալություն։ Հարգելի հեռուստատեսողներ, ես հիշեցնեմ, զրուցում եի Լենա Մարտիրոսյանի հետ, ով հանդիսանում է այն ծրագրի ղեկավարը, որի մասին խոսում ենք, ծրագիրը կրթական համակարգի տեսլականն է, որը իրականացվում է բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի օժանդակության բարձրացված խնդիրը լուրջ է, հուսով ենք պատկալ մարմինները ուշադրություն կդարձնեն։ Այսքանը, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։